22 հայկորիս լսեք տեղե կարեք մեր հետ ես մենք ենք ուստե ամպլիտուդը ինը բալա ես ավատում եմ ընկերությանը ոչ թե սուտի բալիցիկներին ֆուրաշկեքից օգնել եմ արդեն իմիսյան ճիշտ նա ճիշտը մատուցելնա հիսվում ա թիմս նորից մարդունուց չեմ ունեցել ոչինչ սկսել եմ զրոյից վստահել եմ սրտիս չեմ շեղվել ճշտից միշտ օգտվել եմ ոսկե միջինից վերցել եմ մտքեր իմ կյանքի փորձից ու ծլեց կորիզ իմ հոգուց ու սրտից դարձավ հայ կորիզ ու սկսվեց նոր էջից էսօր էլ թիմս բաղկացած ա քյասի տղեքի ում համար ճիշտը թանգափողից ու կյանքից թե ուզում ես հետևներից զգալ լսի ու տես կարաս դիմավորվում ա գարճան վեգալ պասըդ Հայկորիս, հլը ծաղկելու ես Հայկորիս, հլը լսելու են նոր եմ սկսել ու հլը մասկե կբացեմ, իմ բարերը կոշտ ու կոպիտ են, որտեվ իրական դեպքերից են, ես հավատում եմ իմ տերասուն տղեկին Հայկորիս, իմ մտածելակերպին ու ճշտին, մեր ծաղկող մտքերին, չշշկրվեք թե չկհակցնեմ դանակները սրած տղեկին, պորճի թուլեկին գործտվող մլիցեկին կաշառված գաղափարներին, ես թեմի հետ խաղեր չխաղակ թե չկշ Սաղիտ վրա չեք տեսը ուրեմը չտուֆտեք չեք տուֆտում ուրեմը մերոնցից եք հաստատ կակազելով կկզեք եթե հանգարց բլթեսնեք դրա համար էլ ես մեկ-մեկ ասում եմ եկեք մեզ միացեք պրոստո չեք տեսը չեմ ուզում որ ուրիշ բաներ ասեմ ստե չեմ ուզում կվրտեմ հիմա ուզում եմ որ դիմավորեք ասոյին էլի Հայկորիզից Մեր տարբերությունը մեծա, մեծա, լրնել փնտրում ու գտնում են, բայց էլ մենք չենք գտե Որտե մեր ուզածը փող չի, մաշնա չի, աղջիկեր չեն Մեր փնտրածը հոգևորն է, որ դժվար ես գտնում Հավատքը, որ քչեն են հավատում, ճիշտ ապելակերպը, որ սխալ է շատ է շփոթում Ոս նայմես լավը կա պտի հասնես, դրան հասնելու համար գոնը մի բան պտի անես Մարդկությունը ցեցա, ցեցի նման ուրդի ասես մտի ու դուս գա Քանդի ու ջարդի վարիտ ամեն ինչ, իշ մնայոն այղե ու գա Հայկո Հայկո, Հայկորիս, անում եմ անալիզ, ով էլ նում ա մեր դեմ, ճշում ենք աստալիս, թե դուրը չի գալիս, կոգնենք հարգելիս, եթե դժվարանաս, լսի կթուլանաս, մեր մտքերը բարդա, թե ուղեղից որտաս, կսկսես մտածել, ու մեզ կհասկանաս, ու որ հասկանաս, կփոխվես կլրջանաս, թե ընդունես ես խաղ, խաղից դուս կմնաս, շարի արդ Հայկորի զարդուր ինչ տալիս եմ հետ մի տուր թե ձենը չի լսվում լսող չկա զանգ տուր թե դուր բացող չկա դուխով հել կտուր էլ է թալու տեղ չկա կադրը հետ տուր մտի ինտերնետ Հայկորիս պոիսկ տուր ու լսի երկեր ճիշտ ուրախ ու տխուր թե բուտ չես կգտնես այնտեղ դու մտքեր սուր սուր ազարդի չեն գնես հետ արի է սուր դե մտի հարութ Ես նոր եմ իմ տերածով Հայկորիսի մեջ եմ դանդաղ բայց հստակ քայլերով առաջանում եմ տղեկը հետս են դեր համար արխային եմ ասելիքը շատ տա բոցա թե շատ խորանաս կվարվի մոխիների մեջ մեծատարերով կգրվի Հայկորիս ու կշարունակվի որ չխոսամ բիթը սկասի խելոք լսի չտուֆտես թե չէ ուղեղդ պատերին կտեսնես աչքերդ փակելուց առաջ մի քիչ մտածի զիրո Գնացինք, սկսում եմ ու եզրափակում Հլը կհանդիպենք վերևներում Կան մարդիկ, ովքեր են չեն ներևում Չնայած, որ վախտին մեծ-մեծ էին բրդում Բայց ես պատերազմում, աղտողներ չկան Կան ինձ մոտիկ մարդիկ, կա պրոստը բիզնես Կա նաև մարդիկ, ովքեր պրիզի համար են ստեղ է Իսկ ով իմ հետա, ով որ մեր հետա Կմնանք մենք, որտև հավատում ենք Վստահում ենք, ինչ է լինի, չենք դավաճանում Հայկորիս 2012